հաղորդակից է հոգևոր կյանքին եւ կամ մշակույթին։ Հետևաբար, բայց ինչի համար եմ այս ամեն ինչը ասում պետական բյուջեի կատարման հաշվետվության քննարկումների ժամանակ։ Ուզում եմ ասել, հարգելի գործընկերներ, եւ ասում եմ ի պատասխան նաև այն հարցի, թե որը շատ երկար ժամանակ, այսինքն առնվազն 2018 թվականից հնչում է, թե ինչ է երջանկությունը, կառավարությունը ո՞նց է ապահովելու երջանկությունը եւ այլն եւ այդպես շարունակ։ Այս ձևակերպումները տվեցի հետեւյալ հետևությունը անելու համար։ Երջանկությունը, հարգելի գործընկերներ, պետական բյուջեի ծախսային ուղղություն է եւ ծախսային հոդվածների որոշակի տրամաբանություն է։ Երջանկությունը Հայաստանի քաղաքացիների երջանկությունը Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի ծախսային հոդվածների որոշակի ուղղություն է եւ որոշակի տրամաբանություն է։ Փորձեմ հիմնավորել։ Ասացի, որ մարդը երջանիկ է, երբ որ ազատ է։ Ազատությունը նշանակում է ժողովրդավարություն, ազատությունը նշանակում է օրենքի գերակայություն, ազատությունը նշանակում է իրավունքի պաշտպանություն եւ դրանք բոլորը արտահայտված են այս կամ այն չափով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեում։ Ժողովրդավարական ինստիտուտների կայացումը եւ զարգացումը, մենք ռազմավարություններ ունենք դրանց վերաբերյալ, այդ ռազմավարությունները ունեն միջոցառումների ծրագիր, այդ միջոցառումները ենթադրում են ծախսեր։ Ընդհանրապես մենք պետք է հասկանանք, որ պետական բյուջեն ամենուր է։ Ցանկացած քաղաքացի, երբ որ վարակույրը այսպես հետ քաշի եւ պատուհանից նայի, ինքը տեսնում է պատուհանից պետական բյուջեի ծախսային հոդված, պետական բյուջեի ծախս կամ պետական բյուջեի ծախսի բացակայություն։ Չկա ուրիշ, պարզապես ուրիշ որևէ տարբերակ։ Ցանկացած քաղաքացի, երբ որ իր տան պատուհան, երբ որ փողոցում քայլում է, ուղիղ է նայում, աջ է նայում, ձախ է նայում, հետ է նայում, ինքը տեսնում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի ծախսային հոդված կամ ծախսային հոդվածի բացակայություն կամ ծախսային հոդվածի անբավարարություն կամ ծախսային արդյունավետ ծախս կամ անարդյունավետ ծախս, այսինքն մենք ուր նայում ենք, տեսնում ենք պետական բյուջեի արտահայտություն։ Հիմա հաջորդը երջանիկ լինելու համար ինչա պետք է տեսության համաձայն Մեջբերումի Միչայելոց իրական Հայաստանի գաղափարախոսության նախագծից էր։ Պաշտպանված։ Ինչ է նշանակում լինել պաշտպանված։ Բացի վերը նշվածից նշանակում է, որ ունենալ ոստիկանություն, որի վրա կարելի է հույս դնել, ունենալ դատական համակարգ, որի վրա կարելի է հույս դնել, ունենալ արդյունավետ ազգային անվտանգության ծառայություն, հակահաբեկչական պայքարի, հակահետախուզության, սահմանադրական կարգի պահպանության գործողությունների համար, ունենալ պաշտպանունակ բանակ, ունենալ ամուր դիվանագիտություն եւ դիվանագիտական ծառայություն, ունենալ որակյալ օրենսդրություն եւ ցանկը կարելի է շարունակել, բայց ինչ էլ դնենք, ցանկացած արտահայտություն պետական բյուջեի ծախսային հոդվածը կամ ծախսային հոդվածի բացակայություն կամ ծախսային հոդվածի բավարար չափ կամ ծախսային հոդվածի անբավարար չափ կամ որակյալ բյուջետային ծախս կամ անորակ բյուջետային ծախս։ Երջանիկ լինելու համար մարդը պետք է լինի առողջ։ Ակնհայտ է, թե ինչի մասին է խոսքը։ Եվ մեր տրամաբանությամբ ինչ որ մենք հիմա ուզում ենք անել, նաև դրա արտահայտություն է առողջապահական համակարգի արտահայտությունը։ Ասենք օրինակ մենք առողջապահական համակարգում պետական բյուջեից լիզինգի ծրագիր ենք իրականացնում, որով թե պետական, թե մասնավոր առողջապահական կազմակերպությունները սարքավորումներ են ձեռք բերում։ Եվ դրա շահառուն մարդն է։ Եվ իհարկե առողջապահական ապահովագրության համակարգը մեր պատկերացմամբ այն է, ինչ եւս մի մակարդակով կբարձրացնի մեր քաղաքացիներին, կմոտեցնի երջանկությանը։
Ստեղծագործ լինել, ինչ նշանակում ստեղծագործ լինել։ Ստեղծագործ լինել էլին առաջին հերթին նշանակում է ունենալ պատշաճ կրթություն, որովհետև առանց կրթության շատ դժվար է լինել ստեղծագործ։ Սոցիալական միջավայր ունենալ, ինչ նշանակում ունենալ սոցիալական միջավայր։ Նշանակում է բնակավայրում ունենալ, ասենք օրինակ զբոսայգիներ, որտեղ կարելի է գնալ ուղակի այլ մարդկանց հետ շփվել եւ բազմաթիվ այսպիսի ենթակառուցվածքներ նշել, ճամփորդել, մարդը երջանիկ լինելու համար պետք է ճամփորդի։ Ինչա պետք ճամփորդելու համար։ Բացի տոմս առնելուց, անհրաժեշտ է որ տրանսպորտային համակարգ գոյություն ունենա։ Անհրաժեշտ է որ ենթակառուցվածքներ գոյություն ունենան, ճանապարհներ գոյություն ունենան, ճանապարհային անվտանգություն գոյություն ունենա։ Անհրաժեշտ է որ օդային տրանսպորտը զարգացած լինի։ Օդային տրանսպորտի զարգացումը պետական բյուջեի կոնկրետ տող է եւ կառավարության այն որոշումը, որի արդյունքում եւս Վիզեր ընկերությունը հայտարարեց Հայաստանից եւ դեպի 7 ուղություններով թռիչքներ բացելու համար միջինում եւ իրենք են հայտարարել, ես չգիտեմ պրակտիկան, հայտարարության մեջ նշվում էր բազային գին 29 եվրո տոմսի համար։ Հիմա հարգելի գործընկերներ, հասկանում եք, Հայաստանի Հանրապետությունում 2025 թվականին հնարավոր է 29 եվրոյով, 30 եվրոյով, 50 եվրոյով տոմս գնել ինքնաթիռի։ Հասկանում եք։ 2016 թվին հնարավոր էր Հայաստանում։ Մի հատ խնդրում եմ եկեք գնանք մի հատ տոմսերի գները հանենք, տենանք ինչ է տեղի ունեցել։ Չէ, օդի հարկը հիմա էլ ունենք, բայց հիմա որոշ ուղություններով, նաև մեր կարգավորումներով օդի հարկն էլ է, օդի հարկի հարցն էլ է լուծված։ Սիրված աշխատանք ունենալ։ Բազմաթիվ սիրված աշխատանքներ գտնվում են բյուջետային հիմնարկներում եւ կառավարությունը իմիջայլոց բարձր տեխնոլոգիաների ոլորտում, այլ ոլորտներում աշխատատեղերի բացման ծրագրեր է իրականացնում, աջակցության ծրագրեր է իրականացնում, որպեսզի ներդրողներին խթանի նոր աշխատատեղեր ստեղծել։ Առողջ սննդին հասանելիություն, սննդի անվտանգությունը ու սննդի անվտանգության ստանդարտների սահմանումը պետական բյուջեի կոնկրետ ծախսային տող է։ Առողջ ապրելակերպը նույնպես պետական բյուջեի կոնկրետ ծախսային տող է, սկսած մեր դպրոցներում եւ մեր համայնքներում մարզական ենթակառուցվածքներից, որը ստեղծվում է պետական բյուջեի այդ թվում միջոցներով, ներառյալ սուբվենցիոն եւ ոչ սուբվենցիոն ծրագրերով, բայց նաեւ քաղաքացիների ընկալումը առողջ ապրելակերպի նկատմամբ մեծացնելու համար, այդ թվում հանրահռչակման ծրագրեր ենք մենք իրականացնում, այդ թվում որ իմ կողմից հեծանիվ վարելու մղումը, էդ էլ է որոշակի բյուջետային ծրագրի իրականացում ցույց տալու համար, որ ամոթ չի, որ 49-50 տարեկան տղամարդը հեծանիվ քշի, ամոթ չի ուղղակի։ Կներեք իմ կարծիքով ամոթ է, որ չքշի։ Հաղորդակից լինել հոգևոր կյանքին եւ մշակույթին։ Այսօր Հայաստանում շատ ակտիվ մշակութային կյանք կա, այդ թվում բյուջետային են ծրագրերի եւ են բանաձևերի միջոցով, որը կառավարությունը ընդունել է։ Դուք գիտեք, որ մենք արդեն մի քանի մշակութային հաստատություններում էքսպերիմենտալ փորձարարական մեթոդով ֆինանսավորման նոր բանաձևեր ենք դրել եւ ակնհայտ է, որ այդ բանաձևերը գործում են, որովհետեւ մենք շահագրգռություն ենք ստեղծել, որպեսզի մեր մշակութային հաստատությունները իրենց սիրած գործով զբաղվելով իրենք իրենց համար ավելի մեծ եկամուտ գեներացնել եւ ինչքան իրենք եկամուտ գեներացնեն, մենք այդքան կավելացնենք։ Պետական բյուջեի ծախսային տողը, երբ որ մենք բոլոր երեխաների համար, օրինակ թանգարանների